Եթերում լորու Մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Լորու Մարզ կատարած այցելության ընթացքում վարչապետ Հովիկ Աբրահամյանը լորու Մարզպետի ուղեկցությամբ եղավ նաև Դսեղում և մասնակցեց իր հովանավորությամբ անցկացվող ասմունքի փառատոնի մարզային փուլին, որտեղ խոստացավ դրամական պարգևներ հատկացնել հարաբերական փուլ հասած լորեցի դպրոցականներին։ Ասմունքի հանրապետական մանկապատանեկան 8-րդ մրցույթ փառատոնի լորու մարզային փուլին մասնակցել են մարզում գործող 162 կրթօջախների 540 ասմունքող աշակերտներ։ Ժյուրիի կողմից երկու տարիքային խմբերից ընտրվել են 6 ասմունքող երեխաներ, ովքեր զբաղեցրել են առաջին, երկրորդ և երրորդ տեղերը։ Նրանք կմասնակցեն հանրապետական եզրափակիչ փուլին։ Հաղթողներին մարզի ղեկավարը հյուրընկալել էր իր աշխատասենյակում։ Հանդիպման ընթացքում Արթուր Նալբանդյանը մարզի լավագույն պատանի ասմունքողներին հանձնեց վարչապետի կողմից հատկացված դրամական պարգևները։ Մարզպետը կարևորեց նմանատիպ միջոցով ցարումները ու մասնակիցների խրախուսումը, նշելով, որ այն նպաստում է նոր սերնդի դաստիարակությանը։ Ոգևորվում ենք հատկապես այն առումով, որ ամեն տարի երեխաների մասնակիցների քանակն է ավելանում, սա խոսում է այն մասին, որ փառատոնը իրոկամուր հիմքերի վրա է, և մենք համոզված ենք, որ այն դեռ սերնդեսերում կշարունակվի։ Եվ շատ կարևոր է նաև վարչապետի վերաբերմունքը, և ինքը Դսեղում խոստացավ, որ անպայման երեխաներին ինչ-որ դրամական պարգև է տրամադրելու, և այսօր ես լիազորված էի Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից այդ ֆինանսական պարգևը հանձնելու երեխաներին։ Փառատոնի մասնակիցները մարզի ղեկավարի հետ կիսվեցին ըստ տպավորություններով և առաջիկա ծրագրերով։ Տարբերվում են նախորդներից իրենց խստությամբ, իրենց ճշգրտությամբ, այս մրցույթը լավն է ավելի։ Մարզի ղեկավարը ևս մեկ անգամ շնորհավորեց նրանց հաղթանակի կապակցությամբ, բարձր գնահատելով աշակերտների պատրաստվածությունը, արժևորելով նրանց սերը հայ քաղաքականության հանդեպ, հյուրերին հորդորեց լավագույնս ներկանալ հանրապետական փուլին, բարձր պահել լորու մարզի անունը։ Անհետ կապետան Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Վերջին օրերի հանրապետություն ներթափանցած արկտիկական ցիկլոնի հետևանքով մարզում արձանագրվեց ջերմաստիճանի կտրուկ անկում, որը խնդիրներ առաջացրեց սոցիալ կրթական հաստատություններում։ Մեր աշխատակիցները Ալավերդի քաղաքում փորձել են պարզել, թե ինչպես են կազմակերպվում դասապրոցեսները Ալավերդի քաղաքի ջերմաստիճանի կտրուկ անկման պայմաններում։ Սենյակներում ապահովված է 16-17 աստիճան ջերմաստիճան առանց վառարանները վառելու։ Առաջին օրը երկուշաբթի օրը մի քիչ սառնություն կար, հետո երեխաների շունչը տաքացրեց, որտեղ վարձակուտից հետո եկանք մի քիչ սառներ։ Ալավերդու Սպանդարյանի անվան համար 1 հիմնական դպրոցի տնօրենը նշում է, որ դեռ աշնանային արձակուրդներին իրենց դպրոցում ձմռան նախապատրաստական աշխատանքներ են արվել, սակայն ցրտի պատճառով ստիպված կլինեն ջերուցումը սկսել սահմանված ժամանակից ավելի շուտ։ Սովորաբար մեր շենքը ցուրտ է լինում, որտեղ գետի կողքն ենք, ու նաև շենքը այնպես է կառուցված, որ մի սենյակների, դասասենյակների հատկապես մի մասը գետի կողմն է ու շատ չի արևահայաց, դրա համար մենք մի քիչ ավելի շուտ ենք նախապատրաստվում ձմռանը։ Հիմա արդեն պայմանագիրը կնքվել է Age Service-ի հետ, արդեն դիմումը ներկայացված է գազի գրասենյակ, ամսի երկուշաբթի օրը արդեն մենք մեր գազերը կմիացնենք, վառարանները տեղադրված են, նախապատրաստական բոլոր աշխատանքները կատարված են։ Ցուրտ է լինում, մենք որ առավոտ շուտ գալիս ենք դպրոց, ցուրտ է լինում, բայց հետո հարմարվում ենք, արդեն տաք է լինում։ Ալավերդու Սանահին կայարան թաղամասի Միասնիկյանի անվան համար 7 դպրոցի տնօրենը մեր նկարահանման պահին տեղում չէր, իսկ փոխտնօրենը տեսախցիկից դուրս նշեց, որ դպրոցում ջերուցում դեռևս չեն իրականացնում, սակայն իրենց դասասենյակներում ջերմաստիճանը սահմանվածից ցածր չէ։ Ալավերդու Եղիշե Չարենցի անվան համար 9 դպրոցում եւս ջերուցում դեռևս չկա։ Այս եւ չջերուցվող մյուս դպրոցների դասասենյակներում առայժմ ջերմաստիճանը փորձում են բարձր պահել միայն պատուհաններն ամուր փակելով եւ ներսից պոլիէթիլենային թաղանթներով պատելով։ Մերի Կոլոլյան, Մանեխ Խլոպուզյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Մարզպետարանի ենթակայությամբ գործող դպրոցներում անցկացվել են համապատասխան ուսումնասիրություններ, պարզելու նպատակով, թե որքանով են մարզի կրթօջախները պատրաստ ջերուցման սեզոնի մեկնարկին։ Ըստ այդմ 151 դպրոցներից 19-ը կջերուցվեն վառելափայտով, մնացյալը բնական գազով, կաթսայատներով կամ էլ նորագույն տեխնոլոգիաների միջոցով։ Անահիտ Կարապետյանն է պատմում։
Լոռու Մարզպետ Արթուր Նալբանդյանի հանձնարականով դեռ 20 օր առաջ շրջապերական նամակներ են ուղարկվել Մարզպետանի ենթակայության տակ գտնվող բոլոր 151 դպրոցներին ճշտելու համար, թե մարզի կրթօջախներում արդյոք կան անսարքություններ ջերուցման համակարգի հետ կապված։ Լոռու Մարզպետանի մշակույթի, կրթության և սպորտի վարչության պետը նշեց, որ դպրոցների ուղարկած տեղեկանքների և կատարված ուսումնասիրությունների համաձայն մարզում չկան այնպիսի ուսումնական հաստատություններ, որոնք ջերուցման հետ կապված լուրջ խնդիրներ ունեն։ Մինա Սայդյանի տեղեկացմամբ մարզի դպրոցները ֆինանսական խնդիրներ ևս չունեն, ուստի ցանկացած պահի անհրաժեշտության դեպքում կարող են ջերուցել դասասենյակները։ Դպրոցը պետական ոչ առևտրային կազմակերպություն է և խնդիր ունի ապահովել պատշաճ ջերմաստիճան դասասենյակներու, այնպես որ դա արդեն յուրաքանչյուր դպրոցի տնօրեն ինքը կարող է որոշել, թե կախված նրանից, թե դրսում ինչպիսի եղանակ է, դրսում ջերմաստիճան ինչքան է, կարող է ջերուցումը շուտ սկսել, կարող է ջերուցումը մի փոքր ավելի ուշ սկսել։ Լոռու մարզում վարելապայտով ջերուցվող դպրոցների թիվը 19 են, դրանք այն գյուղական համայնքների դպրոցներն են, որտեղ գազաֆիկացում չկա, կամ աշակերտների թվով պայմանավորված ավելի նպատակահարմար է վարելապայտով ջերուցելու տարբերակը։ Վարչության պետի խոսքով այդ դպրոցներն էլ ապահովված են անհրաժեշտ վարելապայտով։ Այսպիսով մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցին պետական աջակցությամբ տրվում է պահպանման գումար 16.8 միլիոն դրամ, ավելի շատ կամ ավելի քիչ աշակերտ ունեցող դպրոցների համար գործակիցը տարբեր է։ Այդ գումարները լրիվ բավարար են, որպեսի դպրոցներում նորմալ ջերմաստիճանը ամբողջ և աշնան, ձմեռվա և գառնան սկզբին ապահովվի։ Դրանք պետական բյուջեից դպրոցներին հատկացված գումարներ են և այստեղ դպրոցը կարիք չունի այլ միջոցներ հայթայթելու։ Այսպիսով Լոռու Մարզպետանի մշակույթի, կրթության և սպորտի վարչության պետը հավաստիացնում է, որ մարզի բոլոր դպրոցները պատրաստ են տաք ու հարմարավետ պայմաններում շարունակել դասաprocessը անկախ ջերմաստիճանի փոփոխությունների։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Ստեփան Ավանի տարածաշրջանի Ագարակ համայնքում տարիներ շարունակ մանկապարտեզ չի գործել և միայն նախորդ տարի Լոռու Մարզպետ Արթուր Նալբանդյանի նախաձեռնությամբ պետ բյուջեի ֆինանսավորմամբ իրականացվող 4-րդ հրատապ ծրագրի շրջանակներում կառուցվեց մանկապարտեզի նոր շենք, լոկալ ջերուցման համակարգով իր հյուրընկալ հարկի տակ առնելով շուրջ 30 փոքրիկների։ Այսուհանդերձ մանկապարտեզը նոր գույքի կարիք ուներ։ Լեհաստանի դեսպանատան աջակցությամբ մանկապարտեզը համալրվեց անհրաժեշտ գույքով՝ երկտեղանոց 13 մահճակալ, պահարաններ, խոհանոցային գույք և պարագաներ, լվացքի մեքենա, սերտավարակույրներ և այլն։ Եթերում Մարզպետանի ժամն է։ Սպիտակի տարածաշրջանի Գոգարան համայնքում գյուղատնտեսական սպառողական կոոպերատիվ գործում է 2008 թվականից։ Կոոպերատիվի անդամները գյուղի 40-ից ավելի խոշոր հողօգտագործողներն են։ Կոոպերատիվին մշտապես աջակցում է Կասա Շվեյցարական հիմնադրամը, որի ֆինանսավորմամբ ներկայում իրականացվում են մի քանի ծրագրեր։ Հիմնադրամի կողմից կոլեկտիվի անդամներին հատկացվում են առանց տոկոսադրույքի վարկեր։ Կոոպերատիվին շվեցարացիների կողմից հատկացվում է նաև գյուղտեխնիկա։ Ընդհանրապես Գոգարան համայնքին շվեցարական այս հիմնադրամը օգնում է 1988-ի երկրաշարժից հետո։ Մնացական Դանիելյանը կոոպերատիվի անդամ է, ասում է, մինչև կոլեկտիվի ստեղծումը ինքն էլ որպես անհատ հողօգտագործող դժվարանում էր վարուցանի շրջանում, բանուկորս թողած ընկնում գյուղի մեխանիզատորների հետևից, կոլեկտիվի ստեղծումից հետո խնդիրները պակասել են, ցանքսի ու բերքի հավաքի շրջանում խնդիրներ չեն լինում, խնդիր է ստացված բերքի իրացումը։ Տարվա վերջին ասի Արիստիլա Դանիելյան ջան, այդ հողից է սախույն չունես, ինքը վեր ունի, ինքը ծախի։ Ես կնամ ոչակնեմ բազարնիկին ջանդունանեմ ստիվեզենեմ, ընդիվեզենեմ, ծոն կանեք, կարականեք։ Զարթոնք սպառողական կոլեկտիվում հիմնադրամի ֆինանսական օժանդակությամբ փորձում են գյուղում խթանել ոչխարաբուծությունը։ Ներ են դրել նաև 220 գլուխ ոչխար, որը կբերվի, կտեղափոխվի մեր մոտ գառնանը ու գառնանից կսկսվի ծրագիրը։ Մեր գյուղը խորհրդային ժամանակաշրջան կոչվել է ոչխարաբուծական կոլտնտեսություն։ Մեր տեղանքը, մեր արոտավայրերը շատ համընկնում են ոչխարաբուծությանը, շատ նպատակահարմար է, դրա համար որոշեցինք ոչխարաբուծությամբ զբաղվել և ոչխարներ շատացնել գյուղում։ Արդեն կառուցված է անասնակոմը, որտեղ գարնանից արդեն կսկսեն ոչխարներ բուծել։ Կառուցվել է կաթի հավաքման արտադրամաս, իսկ առաջիկայում պլանավորում են բացել այդ բրդի մշակման արտադրամաս, քանի որ բրդի իրացման խնդիրը տարածաշրջանում լուծված չէ։ Բրդի ռեալիզացիայի պրոբլեմ ունենք, դրա մասին ենք մտածում, որոշել ենք, որ
առայժմ նպատակ է, կարելի այդպես ասել, բրդի վերամշակման փոքր արտադրամաս տեղ դնենք։ Զառնարանային փոքրիկ տնտեսությունում ու անասնագոմում միասին կաշխատեն 6 գոգարանցիներ, իսկ բրդի արտադրամասի կառուցումից հետո աշխատողների թիվը կավելանա։ Կոոպերատիվի կողմից այս տնտեսության հիմնադրման արդյունքում փրկվել է նաև գյուղապետարանի պատկանող շենքը, որը երկրաշարժից հետո կառուցվել է ռուս շինարարների կողմից և անգործության մատնվելու պատճառով քայքայվում էր։ Շենքը գյուղապետարանի կողմից անհատույց հատկացվել է կոոպերատիվին։ Գազա հիմնադրամի կողմից ծրագրի իրականացման նպատակով ներդրվել է 50 միլիոն դրամ, իսկ համայնքն ու կոոպերատիվը մասնակցություն են ունեցել միայն աշխատուժ տրամադրելով։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Թեղուտի հանքավայրի շահագործման աշխատանքներին իրականացնող Թեղուտ ընկերությունում ապրանքային նշանը Valex Mining գործող կարգի համաձայն ճանաչողական նպատակով ընկերության տարածք մուտք գործող բոլոր հյուրերը նախ ծանոթանում են տեխնիկական անվտանգության կանոններին, նոր միայն այցելում արտադրական օբյեկտներ։ Թեղուտ ընկերության հերթական հյուրերը Ալավերդու Ավականին ու քաղաքապետն էին, շատերն առաջին անգամ են եղել ընկերության տարածքում։ Valex Mining ընկերությունում գործող կարգի համաձայն ճանաչողական նպատակով ընկերության տարածք մուտք գործող բոլոր հյուրերը նախ ծանոթանում են անվտանգության կանոններին, նոր միայն այցելում արտադրական օբյեկտներ։ Թեղուտ ընկերությունում այս անգամ հյուր ընկալվել են Ալավերդու Ավականին ու քաղաքապետը, շատերն առաջին անգամ են ընկերության տարածքում։ Նախամեկնարկային փուլում գտնվող լեռնահանքային համալիրը հյուրերի համար շատ տպավորիչ էր։ Ցրջայցի մասնակիցները մանրամասն ծանոթացան արտադրական յուրաքանչյուր օղակի աշխատանքին, բացահանքի տարածքում ականատես եղան հսկա 90 տոննա բեռնատարողության կատերպիլլար մագնիսի մեքենաների աշխատանքին, եղան նաև հանքարստացիչ ֆաբրիկայի բոլոր արտադրամասերում։ Այստեղ գրեթե ամեն ինչ պատրաստ է արտադրանք թողարկելուն, էտապ առ էտապ իրականացվում են նաև գործարկման փորձնական աշխատանքներ։ Մենք տարբեր փորձարկումներ ենք անում, մեր սարքավորանքի տարբեր տեխնոլոգիաների ցուցանիշներ ենք չափում և այդ փորձարկումների արդյունքում մի օր էլ արդեն կամրագրենք, որ մեր լեռնահանքային համալիրն արդեն լիարժեք անցում է կատարել շինարարության փուլից արտադրության փուլի։ Թեղուտ ընկերությունում տարվող շինարարական ու այլ աշխատանքների մասին ավականու անդամ արհեստագործական ուսումնարանի տնօրեն Վարուժան Սիմոնյանը շատ է լսել իր ուսանողներից, որոնցից շատերը ուսումնարանն ավարտելուց հետո կամ հենց սովորելու ընթացքում հենց այստեղ են աշխատանքի անցնում։ Մենք ունենք օգտակար հանածոների հարստացումներ, հենց որոնք պատրաստում ենք Թեղուտի համար, ու ես կարծում եմ, որ սա միակ լավագույն աշխատատեղը կլինի նրանց համար։ Առաջի անգամ եմ լինում, երբ որ սկսվել է ստեղ շինարարությունը, ու զարմացած եմ, զարմացած ու հիացած։ Այսպիսի մեծ ծավալներ ու այսքան աշխատանք, այսքան կար ժամանակահատվածում, ուղղակի զարմացած ու հիացած եմ։ Ալավերդու քաղաքապետն ասում է, հետաքրքիր էր ծանոթանալ այն ձեռնարկության աշխատանքին, որը տարածաշրջանում ամենամեծն է և ապահովում է ամենամեծ աշխատատեղը նաև Ալավերդու համար։ Քանի որ մոտենում է շահագործման հանձնելու ժամկետները, մեզ բոլորիս հետաքրքիր էր տեսնել, ինչ վիճակ է տիրում, ինչ աշխատանքներ են կատարվել, քանի որ դե գաղտնիք չէ, որ մեր ամբողջ տարածաշրջանի ամենահսկա ձեռնարկությունը լինելու և մեր տնտեսական առաջխաղացման շատ լուրջ հեռանկարներ կապված են հենց Թեղուտի հանքավայրի շահագործման հետ։ Նկատի ունենալով և աշխատատեղերի հարցը հենց ձեռնարկությունում և անկասկած նաև իր շուրջ ձևավորող ենթակառույցներով մանրում միջին բիզնեսին զարգացման հնարավորություններ տալով ահռելի աշխատանք է կատարվել և հուսանք, որ ամեն ինչ առաջկա մեկընթանա, նախատեսված ծրագրերին համապատասխան և կարդարան անեն հույսերը տնտեսական զարգացման, կյանքի բարելավման, որը որ մենք արդեն տարիներ շարունակ կապել ենք հենց Թեղուտի շահագործման հետ։ Թեղուտի լեռնահանքային համալիրի կառուցման և գործունեության ծրագրի շրջանակներում շահառուների ներգրավման պլանով այսպիսի շրջայցեր հաճախ են կազմակերպվում ընկերության տարածքում, որպես ծրագրի շահառու հանդես են գալիս նաև տեղական ինքնակառավարման մարմինները։ Ես մի անգամ եղել եմ ներքևի հատվածում, ֆաբրիկան եմ տեսել կիսակառույց վիճակում, իսկ հանքում չէի եղել, տպավորված եմ անասելի, շատ մեծ գիգանտ գործ է։ Շրջայցի ավարտին հյուրերի հետ հանդիպեց նաև ընկերության գլխավոր տնօրեն Վալերի Մեջլումյանը։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում մի քանի համայնքային լուրեր մեկ տեսաշարով։
Հոկտեմբերի 11-ից 31-ը Հայաստանի ամբողջ տարածքում անցկացվում է գյուղատնտեսական համատարած հաշվառում, որն իրականացվում է ազգային վիճակագրական ծառայության կողմից։ Հաշվառումը գյուղատնտեսության ոլորտի մասին ամբողջական տեղեկատվության աղբյուր է, այն իրականացվում է զուտ վիճակագրական նպատակով և անցկացվում է 10 տարին մեկ անգամ։ Հայաստանում նման հաշվառում իրականացվում է առաջին անգամ։ Հաշվարարներն այս ժամանակահատվածում կատարել են տնայցեր, լրացրել հարցաթերթիկներ, հաշվառել գյուղատնտեսական նշանակության հողերը, գյուղատնտեսական մշակաբույսերի ու տնկարանների ցանքատարածությունները, հաշվառել անասնագլխաքանակը, գյուղտեխնիկան, գյուղատնտեսական նշանակության շինությունները։ Համաձայն օրենքի անհատական տվյալների գաղտնիությունը երաշխավորվում է։ Գյուղատնտեսական համատարած հաշվառման արդյունքում հավաքագրված տվյալները անվանազերծվելու ու հրապարակվելու են միայն ամփոփ տեսքով։ Մարդկանց բացատրում ես ինչ նպատակներով է իրականացվում հաշվառումը, դե արդեն մարդիկ տվյալները տալիս են։ Ուղղակի հողերի չափն է, որ տան անդամները տանը չեն լինում, տան այլ անդամները տենց տեղյակ չեն լինում, տան գլխավորը տանը չի լինում։ Չկալով գյուղում ընթացքի մեջ է խմելու ջրի խողովակաշարի կառուցումը, 20 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ջրագիծ է կառուցվում, ինչի արդյունքում գյուղում լուծվելու է կենսական նշանակության խնդիր, քանի որ չկալովցիներն օգտվում էին գյուղում եղած միայն մեկ աղբյուրի ջրից, ինչն արդեն չէր բավարարում բնակիչներին։ Հատկապես ամռանամիսներին աղբյուրը բարակում էր, խնդիրը բարդանում էր այն հանգամանքով, որ միակ այս աղբյուրից են ջուր խմում նաև գյուղի անասունները։ Ծրագիրը կավարտվի մինչև տարեվերջ, դա կապված է եղանակային պայմաններից։ Ջրագծի անցկացման նպատակով ներդրվել է շուրջ 8 միլիոն դրամ, իսկ աշխատանքներում ընդգրկված են 10 չկալովցիներ։ Գյուղապետի խնդրանքով մենք ենք դիմել իրեն և չի մերժվում մեր խնդրանքը, ուստի արդեն 5 կիլոմետր ջրագծը իրականացվել է, մնացածը արդեն ընթացքի մեջ է։ 1999 թվականից սկսած Սպիտակ ֆերմեր կազմակերպությունը Սպիտակում զբաղվում է կենսահումուսի արտադրությամբ։ Կենսահումուսն արտադրվում է Կալիֆոռնիական որդերի միջոցով։ Այս օրգանական պարարտանյութն օգտագործվում է էկոլոգիապես մաքուր մթերքների արտադրության համար, որպես հումք որդերի մշակման համար կարող է ծառայել ոչ միայն գոմաղբը, այլև գյուղատնտեսական մյուս թափոնները, բույսերի մնացորդները, անասնագերի մնացորդները, նաև խոհանոցային մնացորդները։ Կալիֆոռնիական որդերի միջոցով կենսահումուս տնտեսությունում ստանում են տարվա մեջ 2 անգամ։ Կենսահումուսի կամ կալիֆոռնիական որդերի գնորդները լինում են հիմնականում միջազգային կազմակերպությունները, այն տարբեր ծրագրերի շրջանակում հատկացնելով գյուղատնտեսությամբ զբաղվող տնտեսություններին։ Օրինակ կենսահումուսի մեր խոշոր գնորդներից է Հայաստան ծառատուն ծրագիրը, որոնք ամեն տարի մեծ քանակությամբ կենսահումուս են առնում իրենց գործունեության համար։ Ինչպես նաև մենք վաճառում ենք նաև կալիֆոռնիական որդեր, նույնպես հիմնականում մեծ գնորդները միջազգային կազմակերպություններ են, HEIFER Program International կազմակերպությունը։ Դեռևս խորհրդային տարիներից Գոգարան գյուղում շատ են արտագնա աշխատանքի մեկնողները, շատերը հաստատվել են այնտեղ ու իրենց մոտ են տարել նաև հարազատներին։ Հիմա էլ գյուղի տղամարդկանց մի մասն աշխատում է Ռուսաստանի Դաշնությունում։ Գոգարանցի գիրիտասարների շուրջ 80% տարվա մի քանի ամիսներին գյուղից բացակայում և վերադառնում են միայն ձմռան ամիսներին։ Հենց այդ ժամանակ էլ մեկը մյուսի հետևից հարսանեկան արարողություններ են լինում։ Սակայն գյուղում արարողությունների սրահի բացակայության պատճառով գյուղացիները հարսանեկան արարողությունն անցկացնում են Սպիտակում կամ Վանաձորում, ինչը ձմռան ամիսներին դժվարացնում է տեղափոխման գործը։ Խնդիրը կարծես թե լուծվել է, գյուղում վերջերս կառուցվել է արարողությունների սրահ, որը սակայն դեռևս չի շահագործվում։ Նախորդ տարի Գոգարանում հրատապ ծրագրով սկսվել է գյուղի հանդիսությունների սրահի կառուցումը, շենքը պատրաստ է, մնում է ավարտել ներքին հարդարման աշխատանքները ու լուծել գույքի հարցը։ Հրատապ ծրագրի շրջանակում գյուղում նախատեսվում էր կառուցել համայնքային կենտրոն, քանի որ գյուղապետարանի աշխատակազմն աշխատում է երկրաշարժից հետո կառուցված, կարելի ասել, տնակում, սակայն նպատակահարմար է գտնվել կառուցել հանդիսությունների սրահ, որի անհրաժեշտությունն ավելի մեծ է եղել։ Շենքը շահագործման հանձնելու համար անհրաժեշտ կլինի ևս 7 միլիոն դրամ։ Այնտեղ կա սալիկապատման հարցեր, լույսի միացումը, գազ, մեկել, ասենք, սանհանգույցը։ Դրա համար մոտավորապես հաշվարկած է 7 միլիոն դրամ, որը մեր Մարզպետարանի կողմից հատկացված է, որ 5-րդ հրատապով պետք է գումարները հատկացվեր։ Այսօր այդ գումարները լադեր հատկացված չի։ Հանդիսությունների սրահի կառուցման համար պետական միջոցներից ներդրվել է 37 միլիոն դրամ։ Գոգարանցիների մի մասը եկամուտ ստանում է արտագնա աշխատանքի մեկնելով,
Մաքսիմ Ավաքյանը նոր է վերադարձել Ռուսաստանի Դաշնությունից, ասում է ուրախ կլիներ մնալ գյուղում ու զբաղվել հողագործությամբ, սակայն միայն հողագործությամբ ինքնօրինակ ընտանիք պահել չի կարողանում, այլ ընտրանքն արտագնա աշխատանքի մեկնելն է։ Գյուղատնտեսության մեջ էլ եթե դիզվառելիքը բենզինը թանջեղով, ընդհանրապես ձեռնտու չի, ունենք, ամեն հողել ունենք, սեփականը շնորված, ամեն ինչ ունենք, ու ձեռնտու չի, Ռուսաստանի Դաշնությունից եմ եկել, ես ընտանիքով գնացել ենք, աշխատել ենք նորմալ, փառկասու, աշխատել ենք, եթել ենք։ Հողագործության հետ զուգահեռ գոգարանում զբաղվում է նաև անասնապահությամբ, անասուններ պահում է նաև Աշոտ Գալոյանը, ու մանաստակերն ամբողջությամբ այս տարի այրվել է ու կանգնել է անասուններին հարկադիր մորթի ենթարկելու առաջ, ակնկալում է գյուղապետարանի ու համագյուղացիների օգնությունը, որպեսզի կարողանա խուսափել անասունների հարկադիր մորթից։ 260 հատ վառվել է ինձանից, բայց քիչ օգնություն ցույց տվեց իմ գյուղապետը։ Գոգարանում անավարտը մնացել բնակարանաշինության պետական ծրագիրը, որոշ առանձնատների կառուցումն ավարտական փուլում է, շատ ընտանիքներ էլ առայժմ միայն ընդգրկված են այդ ծրագրում, գյուղը չունի ջրի խնդիր, ամբողջ գյուղը գազիֆիկացված է, գյուղի գազիֆիկացման ծրագրի համար կազմաշվեց հարական մարդասիրական հիմնադրամը շուրջ 50 միլիոն դրամի ներդրում է կատարել, գյուղացիներին անհանգստացնող գլխավոր խնդիրը մանկապարտեզի բացակայությունն է։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Սպիտակի տարածաշրջանի Սարահարթ համայնքում 1500 մարդ է ապրում։ Գյուղացիների հիմնական զբաղմունքն անասնապահությունն է, այս օրերին այստեղ մարդիկ զբաղված են անասնակերի վերջին պաշարների կուտակմամբ։ Վերջին տարիներին Սարահարթի բնակիչների մեծ մասը ճակնդեղ է մշակում, սակայն վաճառելու փոխարեն գերադասում են նրանով կերակրել անասուններին։ Ֆինանսապես եթե շատ ապահովված չես, ստիպված պետք է ծախես, առանց ծախելու չի անի, բայց երբ որ կարիք ունից, որ պետք է պետք անասուններին տալու համար, արդեն չենք անել շուկա, մարդ կա շատ տոնը ցանելի, վաճարկի հանելի, եթե չէ ուրեմն պետք է ցանենք, կարանանք մենք մեր անասուններին ապահովենք։ Տիկին Նազիկն ու իր բարեկամուհին զբաղված են ճակնդեղի պալարը մաքրելու աշխատանքով, դաշտից տուն տեղափոխելուց հետո էլ աշխատանքը չի ավարտվի, բոլորը պետք է մանրացնել ու պահեստավորել։ Իրենց տան բակում ճակնդեղ է մաքրում ու պահեստավորում նաև Հայաստան Փիլոյանը, ասում է իրենց ընտանիքում դաշտավարությամբ չեն զբաղվում, անասնապահությունն ընտանիքի եկամուտը, սակայն անասուններին էլ միայն խոտով պահել չի լինում, այդպես և կաթնատվությունն է ցածր և կաթի որակն է տուժում, իսկ բազուկով կերակրման դեպքում ստացված արդյունքը նկատելի է։ Ամեն ինչն իրան կենեմ, բայց ես կոգնեմ գե, կարամոգնե իրան չեն թողնեմ, բայց ես կենեմ մստիպատ։ Սերյան Ֆիդանյանը պատմում է, որ Սպիտակի տարածաշրջանում սարահարցիները հայտնի են իրենց աշխատասիրությամբ, հիմա հողագործությամբ շատ քիչ են զբաղվում և գյուղի տղամարդկանց մեծ մասը մեկնում է արտագնա աշխատանքի, գյուղու մնացողները փորձում են գյուղի աշխատանքով ապրել եկամուտ ստանալ գոնե անաստապահությունից, ինչ իր կարծիքով ավելի շահավետ է, քան հողագործությունը, գյուղի հողատարածքների մեծ մասը անջրդի է, ջրի ցակավությունը, հաճախակի կարկտահարությունները գյուղացուն հիասթափեցնում են։ Գարի երոշ մռոշ չեն տալիս, այդքան ուժերը չի տանում, պատում, էսի տալիս են, որ իրանց կատ ունենան, կատ հազնեն, երկու կոպեկ փով ունենան, յոլա գնան, էդա։ Այդ չոր խոդովի մենակ չորը տվիր, ինչ օգուտ կդա անասունին, կդա կաբրի, բայց թե ճակնդեղը սենց թաց մասսան փերը բանը լավ է էլի։ Սարահարթի գյուղապետի տեղակալը նշում է, որ գյուղի ոռոգման ջրի ցանցը նորացված է, սակայն ոչ բոլոր ցանքատարություններն են ջրովի, իսկ այս տարի ստացված բերքի սակավությունը պայմանավորված է նաև ոռոգման ջրի պակասով։ Սարից է գալիս, այս տարի մի քիչ քիչ էր էլի, ինքնահոս գալիս է, այս տարի երևի անձրևային չէր, մի քիչ քիչ էր, էդ էր պատճառը, որ կարտոշկեն մի քիչ լավ չեղավ։ Սարահարթում գյուղատնտեսական այս տարվա արդյունքները դեռևս ամփոփված չեն, քանի որ բերքահավաքն ամբողջությամբ չի ավարտվել, սակայն նշում են, որ տարին գյուղացու համար այդքան էլ նպաստավոր չի եղել։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող ուրբաթ-տոնական դրամադրությունները աղթալայում պատճառները մի քանիսն էին՝ ջրագծի և մանկապարտեզի բացում, պատկերասրահի ժամանակավոր դահլիճի բացում և այլն։
Աղթալայի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու բակում տեղադրված այս խաչքարը նվիրված է մեծ եղեռնի զոհերի հիշատակին։ Եկեղեցու այս հատվածում խաչքար կանգնեցնելու միտքը Ռուսաստանաբնակ բարերար Նորայր Բլուդյանինն է, ով նաև իր վրա է վերցել այս նախաձեռնության հովանավորչությունը։ Նորայր Բլուդյանի նախնիները ապրել են թուրքերի կոտորածների արհավիրքը։ Նրա տատն ու պապը կարողացել են փրկվել եղեռնից, կոտորածի զոհ են դարձել, սակայն նրանց 12 զավակներից 10-ը։ Երկու զավակների հետ Բլուդյանների ընտանիքը հասել է Լոռի, հաստատվել Աղթալայում։ Հենց եկեղեցու տարածքում էլ բնակվել է այդ ընտանիքը։ Փրկված երկու զավակներից մեկը բարերար Նորայր Բլուդյանի հայրն է եղել։ Այսօրվա այս առողջությունը իմ համար ու մեր բոլորի համար շատ մեծ նշանակություն է, սա հիշատակա համեն զոհվածների, մեր բոլոր զոհվածների, բոլոր հայ զոհվածների մասին ու հիշատակա նրանց, ովքեր այդ դաժան տարիներին սաղ էին մնացել և եկեր ստեղ իրանց նոր բնություն են գտել և նոր կյանք են ստեղծել Աղթալայում։ Հենց այս նույն տեղը, հենց այս նույն վանքի հայաթում մեր կայնաստեղը իրանք առաջին իրանց բնակչությունն են հաստատել։ Ներկաները ծաղիկներ դրեցին եղեռնի զոհերին նվիրված խաչքարին, այնուհետև մտան Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցի աղոթելու և մոմ վառելու հայոց մեծ եղեռնի անմեղ զոհերի հիշատակի համար։ Աղթալա համայնքում 1 մանկապարտեզ է գործում, սակայն 3 տարբեր շենքերում, որոնք տեղակայված են Աղթալայի տարբեր թաղամասերում։ Մանկապարտեզի շենքերից մեկը, որը գտնվում է Բարիդ թաղամասում, վերանորոգման ու գույքի համալրման կարիք ուներ։ Բարերար Վահան Բեկջանյանը նշում է, որ իր հայրը ժամանակին հենց այս մանկապարտեզում է աշխատել, այդ պատճառով էլ ինքը որոշել է աջակցել մանկապարտեզի բարեկարգմանը։ Մանկապարտեզի շենքային պայմաններն արդեն բարելավվել են, World Vision Հայաստան միջազգային բարեկորցական կազմակերպության Ալավերդու տարածքային զարգացման ծրագրի և Աղթալայի քաղաքապետարանի ֆինանսավորմամբ վերանորոգվել է մանկապարտեզի ննջարանային մասը։ Վերանորոգումից հետո հանդիսավոր կերպով տեղի է ունենում մանկապարտեզի բացման արարողությունը, որին ներկային Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետն ու այլ բարձրաստիճան հյուրեր։ Երկրորդ կարևոր միջոցառումը դուք տեսաք, դա մանկապարտեզում էր, որը իրականացվել էր Աղթալայի քաղաքապետարանի World Vision կազմակերպության և նույնպես բարերարի օգնությամբ և բարերարը ամբողջությամբ գույքը գնել էր և նվիրել մանկապարտեզին։ Ես ուզում եմ ասել, որ քաղաքային համայնքների, թեկուզ Աղթալա քաղաքի համայնքային բյուջեն չունի այդ մեծ հնարավորությունը, որպեսի ամբողջական այդ խնդիրների լուծումը տա, և այս առումով օգնության են հասնում թե միջազգային կառույցները, թե հասարակական կազմակերպությունները, և շատ լավ է ու կարևոր, որ տեղացի բարերարներն են ձեռք մեկնում օգնության։ Միջոցառման վերջում ներկաները շրջեցին մանկապարտեզի շենքում, ծանոթացան կատարված աշխատանքներին, հետո արդեն ուղևորվեցին Աղթալայի քաղաքապետարան։ Քաղաքապետարանի շենքի առաջին հարկն այսուհետ ծառայելու է որպես պատկերասրահ, նվիրված Սերգեյ Փարաջանովի հիշատակին։ Աղթալայում պատկերասրահ հիմնելու նախաձեռնությունը պատկանում է Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիային։ Սենյակն անվանակոչվել է բարերար Ջուլիետ Ալեքսանյանի անունով, քանի որ վերջինս աջակցել է Աղթալայի արվեստի դպրոցին Լոնդոնում հանգանակություն կազմակերպելով։ Տոնական միջոցառումների շարքն ամփոփվեց Աղթալայի Անդրանիկ Մարգարյանի անվան համար 1 միջնակարգ դպրոցի դահլիճում։ Շնորհակալագրեր հանձնվեցին մշակույթի ոլորտում իրենց ներդրումն ունեցած անձանց։ Էմմա Պետրոսյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակվում են թատերական Լոռի միջազգային փառատոնի արձագանքները։ Վոլգոգրադի երիտասարդական թատրոնի ղեկավար անձնակազմը հայրենիք վերադառնալուց հետո մամուլի ասուլիս է հրավիրել Ինտերֆաքս գործակալության Վոլգոգրադի մասնաճյուղում, որտեղ նրանք բարձր են գնահատել փառատոնի կազմակերպական մակարդակն ու հայրի անկրկնելի հյուրընկալությունը։ Նա եղբարտությամբ պատմել իրենց հաջողությունների մասին. «Մենք շրջապատված էինք սիրով ու ջերմությամբ, ամեն ոք ցանկանում էր որևէ կերպ անպայմանաճակից լինել մեզ, բոլոր դերասաններն անհանգիստ էին հայ հանդիսատեսի հետ հանդիպումից, սակայն հայ հանդիսատեսի ջերմ ու բուրն արձագանքը պարզապես յետին պլան մղեց մեր մտավախությունները և մենք փայլուն հանդես եկանք. Ամենուր մենք այն տպավորությունն ենք ստանում, թե ողջ Հայաստանն է սպասում այս փառատոնին։ Ամենուր մեզ ողջունում են, իսկ երբ մի դահլիճում հանդիպում է ուսանողների հետ, նրանք շատ հետաքրքրված են ռուսական թատրոնով, թե ինչպես ենք ընտրում մեր խաղացանկի ներկայացումները։ Մենք և հայ հանդիսատեսը միմյանց սիրեցինք», ավելացրել է դերասանուհի Վերոնիկա Կուսկովան, իսկ թատրոնի գեղարվեստական ղեկավար Ռուսաստանի Դաշնության վաստակավոր արտիստ Բոնդարենկոն հպարտությամբ խոսել է, որ իրենք արժանացել են Լոռու մարզպետի շնորհակալագրին։
Թատերական լոռի փառատոնի ծրագրի շրջանակներում բարձագույն ուսումնական հաստատություններում կազմակերպվում են նաև դասախոսություններ նվիրված հայ-ռուսական թատրոնի համագործակցությանը։ Այդ դասախոսությունների ժամանակ ընթերցվում են հայ և ռուս դրամատուրգների ստեղծագործություններն ու ուսանողներին ներկայացվում նրանց կյանքն ու գործունեությունը։ Ռուսաց լեզվի և գրականության մասնագետ Վիոլետա Պողոսյանի դիտարկմամբ ուսանողները պետք է ծանոթ լինեն հայ և ռուս դասականներին ու արվեստի գործիչներին։ Это не секрет, что наши студенты во многом отстают. И мне кажется, этот театральный фестиваль очень многое даст студентам не только в развитии армянского театра, а также и в знании русского театра. Մեր մասնագիտությունում հատկապես կարևոր է եւ առհասարակ կարծում եմ ցանկացած մարդու համար շփվել տարբեր ազգերի մշակույթների հետ եւ կարծում եմ այս եւ սեմինարները եւ ներկայացումները մեծ հնարավորություն են տալիս մեզ ուսանողներիս զարգանալու եւ լայնացնելու աշխարհայացք։ Այս օրերի ընթացքում նայել ռուսական ներկայացումներ եւ իմանալ, թե ինչպես է նրանց կոլորիտը, թե ինչպես են նրանք խաղում, ինչպես են դերի վրա աշխատում, կարանք տանք բազմաթիվ հարցեր դերասաններին եւ ռեժիսորներին, իմանալու նրանց կարծիքը թե մեր թատրոնների եւ թե մեր ներկայացումների մասին։ Ուսանողները ակտիվ մասնակցեցին, որոշ հարցերի պատասխան տվեցին, ես ցնում եմ հետաքրքրությունը ամեն դեպքում կար։ Թատերական լոռի փառատոնի Վանաձորի կազմակոմիտեի պատասխանատու Էլֆիկ Զորապյանի գնահատմամբ այս տարի թատերական լոռի փառատոնը նշանավորվեց իր ընդգրկունությամբ եւ վարպետության դասերի կազմակերպման առումով։ Այդ համատեքստում ուսանողները հանդիպեցին ոչ միայն հայ, այլև ռուս նշանավոր դերասանների եւ հանրաճանաչ գրողների։ Թատերասեր հասարակության համար այս փառատոնը Էլֆիկ Զորապյանի գնահատմամբ թատերական տոն էր։ Մասնավորապես օրինակ ռուսական թատրոնի հետ հանդիպմանը ուսանողները եկել էին ինչու՞ չէ ապագա ստեղծագործական համագործակցության ակնկալիքով փոխշփումների իրենց համար հետաքրքիր էր, թե այսօր ինչպես են բեմադրում ռուս դասականներին, մասնավորապես եվրոպական բեմերում, ինչ են մտածում ռուս արտիստները այսօրվա թատերական աշխարհի համատեքստում, ինչպես են բեմադրում, ինչ նոր մոտեցումներ ունեն։ Իհարկե նրանց համար էլ հետաքրքիր էր նաև մեր մոտեցումները։ Փառատոնի կազմակերպիչները հայ և ռուս արվեստագետների հանդիպումը կարևորում են նաև նոր ծանոթությունների ձեռքբերման ու փորձի փոխանակման առումով։ Արմինե Մկրտումյան, Լիլի Ջոլչյան, Մարզպետարանի ժամ։ Թատերական լոռի միջազգային փառատոնի շրջանակներում Վանաձորում ցուցադրվեցին մի քանի մոնո և կամերային ներկայացումներ։ Անցնող շաբաթ տեղի և ժամանակի սղության պատճառով մենք չկարողացանք պատմել դրանց մասին։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում Թատերական լոռի միջազգային փառատոնի շրջանակներում կազմակերպվեց մոնոներկայացումների շարք։ Հայաստանի ժողովրդական արտիստ Վահե Շահվերդյանի բեմադրմամբ ներկայացվեց Պենելոպե ներկայացումը։ Ներկայացումն առաջին անգամ բեմադրվել է 2012 թվականին Թատերական գործիչների միության հարթակում, այն խաղացանկային ներկայացում չէ։ Միջազգային փառատոնին մասնակցելու համար ներկայացումը հատուկ թարգմանվել է ռուսերեն։ Դերասանուհի Ագնեսա Շահնազարյանի խոսքով իր կերպարն անընդհատ ապրող կերպար է, ամեն ներկայացման ժամանակ նոր գույներ է ստանում։ Ըստ իս թատերական արվեստի ամենածանր ժանրը դա մոնոն է, որովհետև 45 րոպե, 1 ժամ, ժամ ու կես կան տարբեր մոնոներ, բարդ է 1 հոգով բերե կրել ուսերին, այսինքն այդ 1 ժամվա ընթացքում, թե 45 րոպեի ընթացքում մենակ ես բեմում հանդիսատեսի հետ, այսինքն քեզ փրկող չկա, ուրիշ խաղանկեր չունես, այդ առումով շատ ծանր ժանր է, բայց եթե ունենում ես լավ ռեժիսոր, ունենում ես նաև բեմադրության մեջ այնպես փոքրիկ բաներ, որի ժամանակ կարողանում ես մի քիչ շունչ քաշել, կերպարդ ավելի ճիշտ հասկացնել, տեղին մատուցել, մի խոսքով շատ ծանր, բայց շատ հաճելի ժանր է ինձ համար մոնո։ Չեխովի ծխախոտի վնասի մասին մոնո ներկայացման բեմադրող գլխավոր դերասան Արա Գևորգյանն էլ վերջերս է վերադարձել Լիտվայում կազմակերպված միջազգային փառատոնից, որտեղ էլ հենց այս ներկայացումն առաջին անգամ խաղացել է ռուսերենով։ Հովհաննես Աբելյանի պետական դրամատիկական թատրոնի բեմը երկրորդն էր, որտեղ դարձյալ մոնո ներկայացումը ռուսերենով մատուցվեց։ Լիքը բան է տալիս, նախ շփվում ես տարբեր ազգության մարդկանց հետ,
կարծիքներ, դիտում ես քո գործընկերների, այլ ազգի գործընկերների աշխատանքները, համատում ես, և այսպես ասած այդ փոխադարձ, այդ շփումը հագին մեծ բան է տալիս դերասանին, և ինչքան դա շատ լինի, ինչքան շատ լինի միջազգային փառատոն, և ոչ միայն միջազգային, ընդհանրապես փառատոններ, այնքան ավելի լավ կլինի դերասանի, ստեղծագործողի և իհարկե առաջի հերթին հանդիսատեսի համար։ Չեխովի ծխախոտի վնասի մասին ներկայացումը Արա Գևորգյանի խոսքով ձնագնդիկի նման մի բան է, որն ամեն անգամ իմպրովիզացիա է պահանջում։ Գևորգյանի որակմամբ դա պարզապես հրաշք է, երբ հեղինակը թույլ է տալիս ամեն անգամ յուրովի ներկայացնել իր ստեղծագործությունը։ Ամեն անգամ այն թարմացվում է ու դրա մեջ էլ հենց կայանում է ներկայացման հետաքրքրությունը, ասում է Արա Գևորգյանը։ Ներկայացումների շարքը համադրում է նաև Անտոն Չեխովի 3 քուրտ ներկայացումը։ Այն պատմում է 3 քրոջ, 3 դստեր, 3 կանանց հասարակությունից տարբեր 3 անձանց մասին, ովքեր փորձում են գոյատևել այն միջավայրում, որտեղ հայտնվել են ոչ իրենց կամքով։ Իրինան փոքր քույրը այս ներկայացման ամենաերազկոտ կերպարն է։ Ամբողջ ընթացքում երազում է, ու այդ երազանքներն էլ իր մեջ մտցրել են քույրերը, հատկապես Օլգան։ Երբ նա կորցնում է երազելու կարողությունը, դառնում է դատապարտված, ոչնչացված և մեռած։ Իրինան ալարկոտ է, ոչինչ չի անում, որ հասնի իր երազանքին, իրականում չի էլ ուզում հասնել դրանց։ Մաշան քույրերից ամենալրակյացն է, նրան ամուսնացրել են 17 տարեկանում, ուսուցչի հետ, ով իրեն խելացի և իմաստուն էր թվում, բայց հիմա այդպես չէ։ Նա ամենաբարին է, բայց ոչ ամենախելացին։ Այս սխալի համար Մաշան վճարում է իրեն հետապնդող կյանքի դատարկությամբ, համակերպվածությամբ, ապագայի հանդեպ հավատի բացակայությամբ։ Նա իր մեջ ողբերգություն է կրում, պահպանելով արտաքին հանգստությունը, հերոսին ապրում է նյարդային սուր ճնշման տակ։ Գեղեցիկ մայեջ կյանքից ծանծրացած այս կանայք ուզում են մեկնել Մոսկվա։ Իմ կերպարը Չեխովյան կերպարն է, որը ամենաշատ ապագայապաշտական կերպարն է ու ձգտում է իր մոտ դեպի Մոսկվա, սա սիմվոլ է հենց Չեխովի մոտ և մենք սա օգտագործում ենք։ Սա այն փրկությունն է այս Մոսկվան, որը կրում ենք նաև մենք մեր մեջ, շատ հաճախ փողոց դուրս գալով, հանդիպելով կներեք արտահայտությանս գրեհիկ կարծիքների ու գրեհիկ միջադեպերի։ Բեմադրող Վահե Շահվերդյանը Դոստոևսկու Ապուշը ներկայացումը մատուցելու հետաքրքիր լուծում էր գտել։ Հանդիսատեսն անմիջականորեն հենց բեմի վրա ականատես էր լինում գործողությունների զարգացմանն ու ակամա էր դառնում դրա մասնակիցը։ Այս ներկայացման գլխավոր դերերում Արմեն Քուշկյանն էր, ով մարմնավորում էր Իշխան Միշիկին։ Իմ խոսքերում չեն ուրիշ են, այո, ուրիշ են։ Այդ պատճառով ես ավելորդ եմ հասարակության մեջ։ Կանգնեմ գաղափարներ, որոնց մասին ես չպիտի սկսեմ խոսել, որովհետև միանգամից բոլորի ծիծաղը կշարժեմ։ Բրավո, բրավո, բրավո։ Արմինե Մկրտումյան, Լիլի Ջորջյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ եթերում Լոռու Մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետարանի ժամ հաղորդումն էր, ցտեսություն և ամենայն բարի ձեզ։